Սրբազան հաշարժման առաջին օրերից ձեզ կալանավորելու, ձերբակալելու մասին լուրեր էին շրջանառում հերթականը։ Այսօր են բարձել, այսպիսի հավաստի տեղեկություններ է ստացել լրատվամիջոցներից մեկը, ասում են, որ իշխանությունները փաստորեն որոշել են ձերբակալել, բայց որոշ ուժայիններ դեմ են եղել այդ որոշմանը, նշելով, որ դա կգրգռի քաղաքացիներին։ Խնդրում եմ ինձ այդ հարցերը մի տվեք, գնանք խաղաղ սիրուն հասկանանք առավոտը ինչ ենք անում, չեմ ուզում հետաքրքրված լինել, ոչ էլ մտածել անգամ, նորմալ է, իրենք իրենց ինչ ուզում են թող ասեն, թող անեն, մենք մեր անելիքների մասին մտածենք ուղղակի, չէ, ճիշտ եմ ասում։ Հաջորդ շաբաթվա վերջում այս շարժումը որ հանգրվանում կլինի։ Շատ գեղեցիկ, ամեն օրը իր յուրահատկությունն ունի, իր ամեն վարկյանի յուրահատկությունը, այնպես որ շատ հետաքրքիր։